Մինչ խաղողի վազերը սպասում են գարնան այգեբացին, «Այ-Քեյր» հիմնադրամը խաղողագործներին և այգի հիմնել ցանկացողներին հրավիրում է եռամսյա դասընթացի՝ խորացնելու և թարմացնելու ոլորտային գիտելիքները։ Ծրագիրը նախատեսված է ինչպես արդեն խաղողագործների, այնպես էլ ուսանողների կամ այն մարդկանց համար, ովքեր ունեն խաղողի այգի կամ պատրաստում են տնկել խաղողի այգի և կարիք ունեն կարևոր գիտելիքներ ձեռք բերելու խաղողի այգիների հիմնման և կառավարման ոլորտում։ Դասընթացը սկսվում է խաղողագործության պատմությունից, հետո անցնում կարևոր փուլերին, որտեղ ու ինչ հողի վրա հիմնել այգին, ինչպես ճիշտ քարտեզագրել, ինչ ոռոգման համակարգ ընտրել։ Խոսվում է նաև վնասատուների ու հիվանդությունների դեմ պայքարի, էտի ու խնամքի, բերքահավաքի և որակի վերահսկման մասին։ Առանձին թեմաներ են օրգանական խաղողագործությունը, ֆինանսական պլանավորումն ու այգիների կառավարումը, ինչպես նաև կլիմայական մարտահրավերները։ Կարողանալու են նաև ձեռք բերել գործնական գիտելիքներ, քանի որ դասընթացի շրջանակում մենք նախատեսում ենք նաև դաշտային այցելություններ Հայաստանի գինեգործական մարզեր, որտեղ մեր մասնակիցները այցելելու են խաղողի այգիներ և կատարելու են համապատասխան կանաչ աշխատանքներ։ Ծրագիրը եռամսյա է, դասերը կսկսվեն փետրվարին, շաբաթական երկու անգամ, սկիզբը 18:30-ին։ Դասավանդման լեզուն հայերեն է, դասերը կանցկացվեն Ագրարային համալսարանում։ Հայտադիմումների ընդունման վերջնաժամկետը հունվարի 23-ն է։ Ծրագրին կարող են դիմել Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ինչպես նաև Արցախից տեղահանվածները։ Խաղողի այգիների հիմնում և կառավարում թեմայով եռամսյա դասընթացը ֆինանսավորում է Ավստրիական զարգացման համագործակցությունը, իրականացնում «Այ-Քեյր» հիմնադրամը «Ֆրուտենիա 2» նախագծով։ Ծաղկանուշ Միրզոյան, Սերյան Անտոնյան, Լուրեր։